ձեր Տեր Աստվածը այս երկիրը ձեզ իբր շարանություն տվեց, ուստի դուք ամենդ, որ կտրիշներեք, զենքերդ արեք, Իսրայելի որդիների, ձեր եղբայրների առջև նանցեք։ Ես ինչի կարդացի, որ երկրին ու ազգին ավերաբերվում է, հուր պիտի լինեք, ճիշտ Աստծո ասած ես տեղը, առջև անցնենք մեր զենքերը վերցրած ու պատրաստական։ Իսկ պատգամը Երեմիայի 11 գլուխն է։ Ահա խոսքը, որ տիրոջ կողմից Երեմիային եղավ ասելով. Այս ուխտի խոսքերին ուշադրություն արեք, Եհուդայի մարդկանց ու Երուսաղեմի բոլոր բնակիչներին ներհայտնեցեք։ Եվ դու նրանց ասա, Իսրայելի Տեր Աստվածը այսպես է ասում. Անիծյալ լինի այն մարդը, որ մտիկ չանի այն ուխտի խոսքերին, որոնք ես ձեր հայրերին պատվիրեցի Եգիպտոսի երկրից, այն երկաթի հնոցից նրանց հանած որս և ասացին. Իմ ձայնիս մտիկ արեք ու ձեզ հրամայածս գործադրեք, որպիսի դուք իմ ժողովուրդը լինեք ու ես ձեր Աստվածը լինեմ, որպիսի հաստատեմ այն երդումը, որ ձեր հայրերին արեցին, այնպիսի մի երկիր տարու նրանց, ուր կաթ ու մեղր է բխելու, ինչպես այսօր երևում է, ու ես պատասխան տվեցի ու ասացին, ամեն, ով տեր։ Տերն ինձ ասաց, այս բոլոր խոսքերը Հուդայի քաղաքների մեջ, Երուսաղեմի փողոցների մեջ կանչելով ասա, այս ուխտի խոսքերին մտիկ արեք ու դրան գործադրեք, որպիսի ձեր հայրերի խստության, քանի որ ձեր հայրերին խստության խրատեցին նրանց Եգիպտոսի երկրից հանած օրս մինչև այսօր, կանուխ ելնելով ասացին, իմ ձայնիս մտիկ արեք, բայց նրանք մտիկ չարին, իրենց ականջները չխոնարեցին, հապա ամեն մարդ իր չար սրտի կամակորության համեմատ քայլեց, որպիսի ուստի ես էլ նրանց վրա պիտի բերեմ այն ուխտի բոլոր խոսքերը, որոնք ես նրանց պատվիրեցի, որ անեն, բայց նրանք չարեցին։ Եվ Տերն ինձ ասաց, Հուդայի մարդկանց մեջ, Երուսաղեմի բնակիչների մեջ դավաճանություն գտնվեց։ Նրանք իմ խոսքերս մտիկ չանելով, իրենց նախահայրերի անօրենություններին դարձան և օտար աստվածների հետևից գնացին, որպիսի նրանց ծառայություն անեն։ Իսրայելի տունը և Հուդայի տունը իրենց հայրերի հետ առած ուխտս ավերեցին։ Դրա համար Տերը այսպես է ասում, ահա ես այնպիսի չարիք պիտի բերեմ նրանց վրա, որից կարող պիտի չլինեն ազատվել, ինձ պիտի աղաղակեն, բայց նրանց մտիկ պիտի չանեն, Հուդայի քաղաքներն ու Երուսաղեմի բնակիչները պիտի գնան, պիտի աղաղակեն այն աստվածներին, որոնց խունք էին ծխել, բայց նրանց ծախորդության ժամանակ բնավ պիտի չազատեն նրանց։ Քանզի քո աստվածները դող Հուդա, քո քաղաքների թվի չափ եղան, Երուսաղեմի փողոցների թվի չափ, ամոթալից կրակաշտության համար սեղաններ, բահաղին խունք ծխելու համար սեղաններ կանգնեցրիք, ուստի դու այս ժողովրդի համար աղոթք մի արա, և նրանց համար խնդրվածքով ու պաղատանքով մի աղաչիր, քանզի երբ իրենց վրա հասած չարիքի համար ինձ աղաղակեն, նրանց մտիկ պիտի չանեն։ Իմ սիրելիս ինչ բաժին ունի իմ տան մեջ, քանի որ շատերի հետ անօրենություն է գործել, սուրբ զոհն էլ քեզնից վերցրեց, քանզի դու քո չարությունով ես ուրախանում, Տերը քո անունը կանաչ, գեղեցիկ ու բարեկտուղ ձիքենի դրեց, բայց նրա վրա մեծ աղմուկի ձայնով կրած բռնկեցրեց ու նրա ոսկերը սպառվեցին։ Քեզ տնկող զորքերի Տերը քեզ չարիք կանգնեցավ,
Իսրայելի տանը եւ Յուդայի տանը չարության համար, որ նրանք գործեցին եւ պահաղի խոնգ ծխելով ինձ բարկացրեցին։ Տերը ինձ հասկացրեց եւ իմացա։ Այն ժամանակ ինձ նրանց չար գործերը ցույց տվեց, ու ես մորթվելու տարվող ընդունեցած մի գարի պես էի, ու չգիտեի, թե նրանք ինձ համար նենգություններ են հնարում ասելով. Ծառը իր պտուղով կործանենք, ու այն կենդանիների երկրից բնաջինջ անենք, ու նրա անունը այլևս չհիշվի։ Սակայն ով տեր զորքերի, արդար դատավոր, որ սիրտ ու միտք ես քննում, նրանցից առնելիք վրեժը ինձ ցույց տուր, թանզի իմ դատը քեզ հանձնեցին։ Ուստի Տերը այսպես է ասում անաթոքտի մարդկանց համար, որոնք քո հոգիդ են խնդրում ու ասում. Տիրոջ անունով մարգարեություն մի արա, քանի որ մեր ձեռքերը, որպիսի մեր ձեռքերով չմեռնես։ Դրա համար զորքերի դերն էլ այսպես է ասում. Ահա ես նրանց պիտի պատժեմ, կտրիշները սրով պիտի մեռնեն, նրանց տղաներն ու աղջիկները սովամահ պիտի լինեն, նրանցից մեկը պիտի չմնա, քանի որ ես անաթովթի մարդկանց վրա, նրանց պատուհասրին, տարին չարիք պիտի բերեմ։ Էս այլը։ Անկեղծ որ ասեմ, շատ մտածել եմ, գուցե իմ մարդկային մտքի հնարվածքն է։ Շատ եմ աղոթքաներ, որ Տեր չլինի քո անունը որպես մարդու շահարկել, բայց մեր ազգի պատկերը ասեց բոլորին կարդա, ձեզանից սկսեք ու իմացեք, կգա մի օր, որ կանչեք էլ չեմ լսի, կգա մի օր, որ աղոթքը, աղաչանքը չեն օգնի։ Այն մեր մեծերը մի գեղեցիկ բառ ունեն, ասում էին, Աստծո համբերության բաժակը չլցնենք։ Կարծես այսօր մենք ազգովին մրցում ենք, թե որ ուղղությամբ կարող ենք այդ բաժակը շուտ լցնել։ Տերը թող մեզ զգոնության հոգին տա, խաչին ու խաչյալին նայելու և հետևյալ հույսով, քանի այս ողորմության դուրը չի ծածկվել, սրտան զղջալով, խոստովանելու ու մեր կյանքը փոխելու ողորմությունը երկարի, որովհետև շատ տեղեր կա Երեմիայի մեջ, միայն զղջալն ու խոստովանելու մեզ ոչ մի ուղի չեն տալու, մինչև մեր կյանքը չփոխենք։ Շատ հաճախ մեր հավիտենական թշնամուն ձեռն ընդունել է, որ մենք զղջանք ու խոստովանենք, բայց դրանից առաջ չգնենք։ Հուդան էլ զղջաց ու խոստովանեց, բայց առաջ չգնաց։ Թող մենք Պետրոսի հոգին ունենանք, զղջանք, խոստովանենք ու մեր Տիրոջը ասենք, դու ամեն բան գիտես, քեզ շատ ենք սիրում, ի՞նչ ա նշանակում շատ սիրել։ Պատվիրանները սրբությամբ, ամեն առումով կյանքի բոլոր բնագավառներում օգտագործել ու կատարել, ճիշտ է։ Եվ ամենակարևորը, ասում եմ, եթե մեկը լավ գործի արփափագում, շատ լավ, հաճելի է, բայց եթե իր տնից չի սկսում, իր անձից չի սկսում, իր միջավայրից չի սկսում, շատ իզուր էլ սկսում է, ինչ շատ հեշտ է հեռու տեղավոր մարդկանց սիրել, ամեն օր ընտանեցու սիրում է։ Ներեմ, ընտանեցուներում է կամ ավետարան է ամենակարևորը, ընտանեցուն ավետարանում է։ Մեր երեխաները այսօր ինչ գիտեն, ով ամեր Տեր Աստվածը,
Ինչու՞ մեր սերունդները համարտակ չեն երկինքերկիր արարող Աստծո անունը տալու, Հիսուս Քրիստոսի անունը տալու, բոլորի մոտ համարձակ կանգնելու ասելու, այո, ես դավանում ու պաշտում եմ այդ Աստծո, որովհետև իրականում մենք իրենց չենք հասկացելով այդ Աստծոը։ Եթե նրանց ըմբռնել տանք, թե ով է մեր պաշտվելիք Աստծո, հավատացեք, ոչ մեկի առաջ մենք ամոթի զգացում երբեք չենք ունենում, քաշվելու, վախի, և մարդիկ են մեզնից շատ գոհ պիտի մնային, որ տեսնեին, թե ինչու ենք մենք էդպես անում։ Հաճախ մենք ինչ-որ բաներ ենք անում, ու մարդկանց ասում ենք, որովհետև էսպես եմ ուզում, Էլենին ասում է, իմ եսն էլ էսպես եմ ուզում, բայց եթե մենք կարողանանք մեր սավակներից սկսած ապրենք ու բացատրենք, թե ինչու եմ ես էսպես անում, որովհետև իմ Տեր Աստծո պատվերն է, մենի ուրիշ մարդ կդառնա։ Եվ մյուս բանը, Երեմիան, որ ասում է, ընտանեցած գառան նման է, այսինքն ընտանեցած գառը ո՞րն է, ինքը վախ չունի, որ իրան կխփեն, կվնասեն, հա՞, փարփան կանեն, իրեն պիտի կերակրեն, սիրեն, հա՞, լավ բաների արժանացնեն, ասում է, բայց երբ տիրոջ խոսքն են խոսում, տեսա, որ բոլորը խնդրում են իմ կյանքի վերջ տալը, ինձ հակառակվելը, ինչու՞, խորքում, որ նայում ենք ոչ թե Երեմիայի դեմ էին, այլ այն Աստծո, ով Երեմիային որպես բերան օգտագործում ու այդ խոսքերը խոսում էր։ Ուրեմն, գնանք ու մեր տներից էլ ես փյուր հասկացողությունը վերացնենք, Աստված ներող ու սիրող է, Աստված ներող ու սիրող է իրեն սիրողների հանդեպ, ինքը արդար դատավորա, ոնց որ Երեմիան նշում, և երբեք մեղկը անպատիս չի մնա, մենք ոչ մեկին չխափենք, մարդիկ դատապարտվեն դժողքի ու մեզ ասեն, բա ինչի չներվեցինք, բա ինչի չսիրվեցինք, որովհետև եթե մենք փրկությունը խորքային նայում ենք, հավատով միացողներն են Աստծո միածին որդու արյունով փրկվում ու հավիտենանք անկյանքը շարունակում, և հավատը առանց գործերի մեղած է։ Հիսուսը չասեց, ով ինձ շատ է հավատում, թող կանգնի աջ կողմս, ով քիչ է հավատում ձախ։ Գործնական բան էր, ծարավեի ջուր տվեցիր, սովածեի կերակրեցիր, օտարական էի տունը տարար, հա՞, հիվանդ էի, արցի եկար, բանտում էի, տեսության եկար, կանգնի իմ աջ կողմը, ու ասում են, որտեղ, դե, որտեղ, Աստծո պատկերով մի մարդու անենք, Աստծո մնաց կլինի, Աստծո պատկերը շատ կանգնի, մարդ արարածը, որ ասում են, մարդ, տեսեք, ինչ ունի էդ մարդը, ոչ մի արարած Աստծո հատուկ ձեռքերով չշինվեց, Աստված հատուկ իր ձեռքերով մեր կազմվածքի վրա աշխատեց, ճիշտ է, ոչ մեկին իր շունչը չփչեց ու կենդանի հոգի չեղավ, մարդու վրա իր շունչը փչեց ու մարդու կենդանի հոգի եղավ, և ամենամեծ բանը եկել մեր նմանությամբ ու մեր պատկերով մարդը արարել, մենք Աստծո պատկերն ու նմանությունը ունենք, և մեր սավակներին շատ լավ պիտի սովորեցնենք, որ շատ վտանգավոր է այդ պատկերն ու նմանությունը կորցնել ու հավիտենական թշնամուց խաղթել։ Եվ միշտ
հիշենք, մենք ամենաառաջինը սիրուց ենք խոսում։ Սերը շատ լավ բան է, աշխարհի ամենալավ բաներից մեկը։ Բայց սերը Աստծո հատկանիշն է, և Սուրբ գրքերում, որտեղ կարդում ենք, մեզ բավականին պատվիրաններ, օրենքներ, կանոններ խրատարուց հետո, ասում է, սերը կատարելության կապն է։ Ուրեմն մենք պիտի հասնենք կատարելության, որ այդ սիրով էլ կատնվենք, ատելություն, նախանձ, քեն, պամպաստանք, սուր, ձրպատանք դնելով սիրուց ենք խոսում, եթե իսկ բաները կան, սերը այդտեղ չի։ Եթե իսկ բաները անենք, սիրուց խոսելն է անիմաստը։ Այսօր մենք շատ անգամ բառերով ենք սիրուց խոսում, որովհետև գործնական կյանքի սերը չկա։ Բայց, մի մեծ բայց, ի՞նչ անենք։ Երեսի վրա ընկնենք, շնչակտուրը ընկնենք ու մեռնենք։ Չէ։ Մարդկությունը այսօր ինչ հնարավորություն, որ մենք ունենք, շատերը երազել են այդ օրվան։ Հիշում եք, երբ Ռայցիս թղթում առաքյալը ասում է, շատերը ինչ երազանքով էին այդ օրվանը սպասում, իսկ մենք այդ օրվա ծնունդն ենք։ Քրիստոսը խաչի վրա մենակ կրկությունը չգործեց, Քրիստոսը խաչի վրա մենակ արյան գինը սատանային չվճարեց ու մեզ գերությունից ազատագրեց, գերեզման դրվելով չիչավ դշող կահավերեց ու վերջացրեց դրանով, երկինք բարձրացավ ու մեզ օգնական Սուրբ Հոգին ուղարկեց, իրեն համազոր Աստծուն, որքան հայրը հայր, նույնքան որդին որդին և հավասարազորը Սուրբ Հոգին, ու այսօր Սուրբ Հոգին եկելա, եթե մենք, այսպես ասած, բարեհաճենք, ինքը հարության Քրիստոսից բերի ու մեզ զորացնի, որ ոչ թե Քրիստոսը մնա միայն մեր մեղքերին թողություն ու կաղություն տվող, հապա Քրիստոսը լինի մեր զորությունը մեղքին, աշխարհին, սատանային ապտելու համար։ Ոնց որ արեցին մեր նախնիները, ամեն բան արեցին, որ Քրիստոսով կարողանան հաղթել մեղքին, աշխարհին ու սատանային։ Մի բան են ասեմ, որ շատ հաճախ մեր հավատացյալները իրական կյանքը և աղոթքի կյանքը զուգահեռ չեն տանում, նայում են փոխարինողներ, աղոթքի կյանքին մեր կյանքի ոչ մի բնագավառը չի փոխարինի, բարի գործելը աղոթքի կյանքին չի փոխարինի, հա՞, ավետարանել աղոթքի կյանքին չի փոխարինի, ոչ թվարկ են, շատ-շատ են, այս բոլորի կողքին աղոթքի կյանքը զուգահեռ պիտի գնա, միշտ ծրույց Աստծո հետ, ոնց որ մարգարեն սկսում ու ասում է, Աստված ասաց, ես իրենց գերության երկրից հանելով, իրենց այդ երկաթի հնոցից հանելով մի բան է ուզում ասել, սովորեն ինձ լսել ու ինձ նոր առաջնորդվել։ Աստծո պահանջն է մարդուց, որ մարդը ցանկացած մարդ կարողանա Աստծո հետ մտերիմ հարաբերություն ունենա, լսի Աստծուն, առաջնորդվի Աստծով և օգուտ տա և իր անձնական կյանքին և մնացած։ Եթե չլինի այս բանը, անիմաստ է մեր կյանքի մյուս գործադրումները, ես կարող եմ Աստծո անունով ես անել են, անել են, անել ու ոչ մի հաջողության չհասնել, ինչի, եթե Աստված չի իմ առաջնորդը, ով ա իմ առաջնորդը, իմ անձը, մյուսը որ ազգովի նայենք, համայնքով նայենք, եկեղեցիով նայենք, մեր ընտանիքներով կամ մեր անհատական կյանքով, մենք
մեր անցած կյանքի մեջ բազում օրինակներ ունենք, որ ոչ թե տերնա մեզ առաջնորդել, ոչ թե մեր նպատակն ա եղել տիրոջով առաջնորդվելը, հապա մենք արել ենք ինչ որ մտածել ենք մեր ազատ կյանքի թելադրանքով, որը մի օր մեզ տանում հասցնում այն տեղը, այն որ ասում ա ճշմարիտով հետ չեք մատուցում, հա՞, ես ձեզ ընտրել էի, որ դուք իմ համար ինչ լինեիք, բարի որ ձիթենի, հա՞, մի առանձնահատուկ ժողովուրդ մենք էլ չենք լինում, լինում ենք հնարովի մարդակերտ մի եկեղեցի, որը չի կարող փոխարինվել Քրիստոսի մարմինը եղող եկեղեցին, և սրան ինչ ա մնում, Աստծո բարկությունը, ինչի Աստված բարկացած, այո, Աստված բարկանում ու մեզ էլ չի ասում մի բարկացեք, բայց ասում ա, բարկացեք ու մեղք մի գործեք, չես կարող վատ բանի վրա չբարկանում, եթե դու իրական արդարու ազնի ես, և Աստված շատ համբերատարա, բայց մարդը երբեք չպիտի անի այնպես, որ մի օր արդեն իր համար ուշ լինի, ընկած մեր անձի ճանապարհով գնում ենք, արդյոք այդքան ժամանակ ունենք, որ դառնանք գնանք այն ճանապարհով, որ Աստված ա ուզում ու հասնենք իրեն, միշտ էս հաշիվը պիտի անենք, և ամենակարևոր բանը, անհնար այս անելուց անձնական նեղություններ չունենանք, սկսած մեր ամենամոտիկներից վերջացրած հեռու հեռավորներով, ինչու, որովհետև ես աշխարհի իշխանը միշտ պատերազմ ունի Աստծո այն առաջին գիծը անցնող զենքը վերցնող կտրիչների հետ, բայց ինչի չվախենանք ու թուլասիրտ չլինենք, մեր միջոցով, մեզ հետ պատերազմով ու մեզ հաղթանակ տվողը մեր ամենասուրբ Աստվածն է, երկինք երկիրարարով, խաչի վրա իր կյանքը մեզ համար դնող Աստված, թող էս գալիք տարին, որ էլի մի տարի մեզ մոտեցնում ա Քրիստոսի կարուստին, լինի այն տարին, որ իրական մենք Աստծուց լսենք, Աստծուց առաջնորդվենք, և մեր կյանքերը, և մեր ընտանիքի, մեր շուրջ բոլորի եկեղեցու երկրի մարդկանց ու խորհենք այդ Աստծուն, ու նրան հավատացնենք, Աստծո ամենապատիվ ծառայությունը։